Բադրջան չունեն մարդիկ. 150 միլիարդ բան ենք տվել, դրամ ենք տվել, գոնե բադրջան աճեցնեիք. Հայաստանի ղեկավարի լրագրողների հետ հանդիպման մոտ 15 րոպեն Սմբուկի ընդհանրապես գյուղ մթերքի ավելի կոնկրետ ամենևին նրբախորտիկ չհամարվող աջապսանդալի մասին էր. Այսինքն հիմա ձեր կանխավարկածն է նա, որ մեր տանը բադրջան էփվելու իրավունք չունի, չկա, հա? Վարչապետի կիններ օրեր առաջ իրենց աճեցրած բանջարեղենի ապա ապուրի լուսանկարները հրապարակել, համացանցային քննարկումը, թե Արցախում սով է և մի տեսակ հարմար չէ այս օրերին այդպիսի լուսանկարներ տարածել թիվ մեկ խոհանոցից, հասավ նաև Ասուլիսի սրահ։ Վարչապետն այս թեման պատվերով քարոշչություն է համարում, ասում է Հայաստանն արցախցիների համար ոչինչ չի խնայել, նախորդ 30 տարում այդքան աջակցություն չեն ստացել, որքան հիմա, թող գոնե գյուղատնտեսությամբ զբաղվեին։ Ոմանք ունեմը թող գնային, բաղջեն վարեն, բադրջան ցանեին, 150 միլիարդ դրամի փոխարեն գոնե։ Թե էլ պետք է արածան դաշտում վարեն, ցանեն, աճացնեն, քաղեն, ղրգեն։ Եսին ձևը ընդհանրապես։ Զբաղվել են գյուղատնտեսությամբ ասուլիսից ժամեր անց արձագանքեց Արցախի պետնախարարը հանրահավաքային հարթակից։ Այս տարի ավելի շատ գյուղ մթերք է մշակվել, քան պատերազմին հաջորդած 2 տարում, հայտարարեց Գուրգեն Ներսիսյանը։ Այդ ամենը կատարվել է ադրբեջանական զինված ուժերի կրակի տակ և մեր քաղաքացիների կյանքի ու մահվան գնով։ Ըստ պետնախարարի հենց այդ աշխատանքի շնորհիվ են սովին դիմակայում, ավելի քան 40 օր լիակատար շրջափակման պայմաններում։ Խնդիրն ըստ Ներսիսյանի այն է, որ այժմ վառելիք չկա բերքը հավաքելու, սպառողին հասցնելու, հացը խանութներ տեղափոխելու, հիվանդին հիվանդանոց հասցնելու համար։ Իրենք մեղավոր չեն։ Այս ամենի մեղավորը հայտնի է Ադրբեջան անունով։ Կարծում եմ Արցախի ժողովուրդն այստեղ մեղքի բաժին չունի։ Ներսիսյանը երախտագիտություն հայտնեց Հայաստանի ժողովրդին, շեշտեց ինչպես նախկինում, այնպես էլ հիմա արցախցիներին փողով աջակցելու համար։ Բայց այդ միջոցները Արցախի շրջափակման ընթացքում օգտագործվել և հիմա էլ օգտագործում են բացառապես Արցախի 40,000 տեղահանված քաղաքացիներին, 30,000 երեխաներին և շրջափակման ընթացքում աշխատանքից ու եկամտից զրկված մեր ավելի քան 50,000 քաղաքացիներին ու ընտանիքների գույությունը պահպանելու հնարավորություն տալու համար։ Ասաց պատրաստ է հաշվետվություն տալ ամեն մի դրամի համար, գուցե չի ընկալվում, թե ինչ վիճակ է այստեղ, ենթադրեց Գուրգեն Ներսիսյանը։ Արցախի գյուղերից մեկում Սմբուկի լավ բերք ունի Նաիրի Գաբրիելյանը, պատմում է, որ դժվարությամբ հաջողեց։ 2 անգամ ծելավներ կրկշել, մի անգամ կարկուտ նայել, բայց 4-րդ անգամները ցածել ենք դրել։ Հիմա, երբ այդ դժվար բերքն ստացել է, չգիտի դրա հետ ինչ անի, ոչ կարողանում է աշխատողների գտնել, որ գան հավաքեն, ոչ էլ եղածը վաճառքի հանել, վառելիք չկա տեղաշարժի համար։ Վառելիքի պատճառով հիմա չենք հասցնում աշխատողներին բերեն բերք հավաքեն, մաքրման աշխատանք են տանեն։ 60-70% չեն կարողանում գնալ աշխատանքի։ Դդմիկի առատ բերքունի մեկ այլ արցախցի ջերմոցատեր, դարձյալ նույն պատմությունն է։ Կաբաշկի ունենք, օրինակ ցանած, որ պիտի իր բանում քաղենք, աշխատողը չի գալիս, մեծանման մեծներ խնդիր է, չեն առնում, կամսկի չենք կարող տեղափոխենք շուկա, որ առնեն։ Որ բերքը գյուղերից քաղաք հասցնելը խնդիր է, ահազանգել էր նաև Արցախի գյուղնախարարը։ Բավարար լուրջ քանակի բանջարեղեն ունենք և այդ բանջարեղենը պետք է կարողանանք հասցնենք սպառողին։ Հենց վառելիքի բացակայության պատճառով է Ստեփանակերտի շուկայում այնքան թանկացել աջապսանդալի բանջարեղենը, որ այն արդեն անհասանելի է շատերի համար։ Կարելի ասած, մեր համար արդեն թանկ հաճույք է աջապսանդալ ուտելը։ Ստեփանակերտցի Նարինեն այսօր էր քաղաքի շուկա գնացել, 6 հատ պոմիդոր է գնել, վճարել 4000 դրամ։ Բանջարեղենը կոնկրետ է, որ սա ասենց հայտ արել աջապսանդալի մատերիալը։ Բադրջանը կոնկրետ առի 3.5-3.7, պամինդորը 3000-ից արդեն, եթե կարաս 3000 դրամով գտնես, լավա, նու միջև 3.7-3.8 ծախում են։ Ես կոնկրետ էսով 3000-ով եմ առեն, լայն ասեցին բախտս բերեց։ Բիբարը հատով են վաճառում, 1 հատը 350 դրամ։ Արցախցի կինը հասկանում է, թե ինչու են այսպիսի գներ։ Վաճառողն ու մից գնել է լոլիկը, ոտքով էր իր բերքը Ասկերանից Ստեփանակերտ բերել։ Մի հարց այնուամենայնիվ հասկանալի չէ նրա համար, եթե վառելիք չկա, ինչպես են միշտ նույն մեքենաները սլանում Ստեփանակերտի դատարկ փողոցներով։ Նկարելու են տանը նախագահային ցույց տամասենս, որտեղից է մարտան ձեզ դե։
բենզինը։ Ու ավտոկապ դոտու անընդհատ պատահում ես, էլի հետ ավտոին։ Նարինեն պատմում է բարեկամը, որ գյուղերից մեկում է ապրում, հիվանդ մորը Ստեփանակերտ հասցնելու համար 20 լիտր բենզին է գնել 100 000 դրամով։ Ստացվում է վաճառքի բենզին կա, մարդկանց հոգսը թեթևացնելու համար բենզին չկա։